Արդեն 10 տարի Ալեքսանյանների ընտանիք բարեգործական կազմակերպության աջակցությամբ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ավագ դպրոցների շրջանավարտները վերջին զանգի միջոցառումն անցկացնում են Փարվանա ռեստորանային համալիրում։ Ամեն տարի հյուրովի կազմակերպիչները շրջանավարտներին նվիրված միջոցառմանը նոր անակնկալներ էին պատրաստել։ Վստահ եմ, որ այն նաև սոցիալական ծրագիր է կարծես, որովհետև ըստ էության մենք երեխաներին ազատում ենք այդ պարտավորություններից և կարողանում ենք նրանց համար հիշարժան և գեղեցիկ լավոր կազմակերպել։ Պատգամավոր Սամվել Ալեքսյանյանի ջանքերով ու շնորհիվ է նաև, որ այսօրը մեր ծնողները կարծես թե շատ կարևոր հոգսից են ազատվում և ուրախանում են իրենց երեխաների հետ։ Միջոցառման աջակիցներն ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսյանյանն ու Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավար Արտակ Ալեքսյանյանն են։ Հենց նրանց էլ շրջանավարտներն իրենց շնորհակալությունը հայտնեցին։ Մասնակիցների խոսքով վերջին զանգյան միջոցառումը տարբերվող եւ հիշարժան կլինի։ Համոզված ենք, որ մեր պարոն Սամվել Ալեքսյանյանը այսպիսի անակնկալ մեզ կմատուցի եւ շատ ուրախ ենք դրա համար։ Լավ որվա ավարտը մենք անցկացնում ենք այստեղ, ուզում եմ դրա առթիվ շնորհակալություն հայտնել համայնքի ղեկավար Արտակ Ալեքսյանյանին եւ պատգամավոր Սամվել Ալեքսյանյանին։ Համայնքում արդեն շուրջ 10 տարի է շարունակական անում ենք վերջի զանգը։ Մաղթեմ երջանկություն, իրանց գործերին հաջողություն, որ լավ մարդիկ դառնան։ Միջոցառումը շարունակվեց մինչև ուշ երեկո, շրջանավարտների հետ մասնակցում էին նրանց ծնողներն ու ուսուցիչները։ Վիտալի Գրիգորյան, ժամը լրատվական։